Պարոնայք, այսօրվա մամուլում մի սարսափելի պատմություն է հրապարակվել ազգային ժողովի պատգամավոր Սամվել Ալեքսանյանի իրականացրած առևանգումների եւ ահաբեկումների մասին եւ ես պահանջում եմ, որ հատուկ քնչական ծառայությունը լուրջ քննության ենթարկի այս պատմությունը, որովհետեւ կան կոնկրետ փաստեր, կոնկրետ վկայություններ, հատուկ քննության առարկա պետք է դառնա նաեւ ոստիկանության Մալացիայի բաժնի գործունեությունը, որպեսզի վերջո պարզաբանենք, թե այդ ոստիկանության բաժինը Հայաստանի Հանրապետության ոստիկանության բաժինն է, թե Սամվել Ալեքսանյանի անձնական օգտագործման ոստիկանության բաժինն է։ Հարգելի պարոն վարչապետ, ձեր պատգամավորական գործունեության ընթացքում դուք հայտարարել եք, որ ԱԺ պատգամավոր Սամվել Ալեքսանյանի աշխատակից Արմեն Իսրայելյանի սպանության պատվերի հետքերը տանում են պատգամավորի մոտ։ Դուք եկաք իշխանության, բայց սպանությունը շարունակում է չբացահայտված մնալ։ Ձեզ մեղավոր չեք զգում նրա սպանության համար, հատկապես այն դեպքում, երբ նա սպանվել է ձեր ընտանիքին պատկանող թերթին հարցազրույց տալուց հետո։ Հայաստանում կան բազմաթիվ չբացահայտված հանցագործություններ, և Հայաստանում կան չբացահայտված հանցագործություններ, կային, որոնք բացահայտվում են, կան, որ դեռևս չեն բացահայտվել, և իրավապահ համակարգի առաջ խնդիր է դրված բոլոր հանցագործությունների բացահայտման համար անել առավելագույնը։ Ի դեպ ասեմ, Հայաստանի Հանրապետությունը միակ երկիրը չի, որտեղ լինում են չբացահայտված հանցագործություններ։